Աշխատանք փնտրողներին օգնելու նպատակով սոցիալական զարգացման եւ միգրացիայի նախարարությունը վերսկսել է կրթական ծրագիրը։ Ուսուցումը կազմակերպելու մրցույթին մասնակցել է Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանն ու Շահել։ Նոյեմբերի 1-ից այստեղ սկսվել են խոհարարական դասընթացները։ Շատ ողջունելի է, որովհետեւ հենց Ստեփանակերտում մեծ կարիք կա զուտ լավ խոհարարների, բոլոր ռեստորաններն էլ շատ կուզեն տվյալ մասնագետներ ու որակավորված մասնագետներ ամենակարևորը։ Շաբաթական 5 օր 4 ժամով դասընթացի 10 մասնակիցները մասնագիտական հմտություններ են ստանում։ Մեր նկարահանման պահին ծանոթանում են իտալական խոհանոցի գաղտնիքներին, մասնավորապես պաստաների տեսականուն, խմորի պատրաստումից մինչև սոուսներ, իսկ առհասարակ հետաքրքրում է այն ամենը, ինչն առնչվում է խոհարարության հետ։ Դասապրոցոսի ընթացքում ներգրաված են ինչպես Արցախյան բուն, հայկական ուտելիքներ, եվրոպական խոհանոց, ռեստորանների մատուցման ձևերը, նախապատրաստական աշխատանքների կատարումը, հիմնական ուտելիքների մատուցումը, ինչպես նաև համտեսումը։ Ծրագրի շահառուները հիմնականում տեղահանված կանայք են։ Շուշան Սիմոնյանը Հադրութի Ցաղասեռ գյուղից է, Անուշիկ Ասիրյանը Հադրութի Մոխրենես գյուղից։ Երկուսն էլ որդեկորույս մայրեր են, գոհ են ծրագրից, ասում են, արդեն տիրապետում են խոհարարական նրբություններին։ Տպավորությունը շատ լավ է, ես ոնց որ ուզել մեր ընկեր Ստեփանյանից է շնորհակալ շատ, ինքը շատ բարպետորեն մեզ ամեն ինչ սովորացալ է, մենք էլ արդեն մենք կարողանում ենք էլ կարողանանք ամեն ինչ սարքել։ Աշխատում եմ դիզակ մանկապարտեզում, բայց նաև սովորում եմ, գալիս եմ դասընթացների, որ ավելի հմտանամ, աշխատեմ, 10 տարեկան բալիկ ունեմ, որ կարողանամ իրան նպատակին հասցնեմ։ Խոհարարական դասընթացները կազմակերպում են անվճար, բոլոր ծախսերը հոգում է նախարարությունը։ Այդ ծրագրին համահունչ դասընթացի ուկնդիրները ստանում են կրթաթոշակ, նվազագույն աշխատավարձի 50%, բայց ներկայության 100% անոնցի դեպքում։ Եթե Ստեփանակերտից դուրս է շահառուն, նաև տրանսպորտային ծախսի փոխհատուցում է տրվում։ Նախարարությունը փորձում է համագործակցության միջոցով բարձրացնել արհեստագործական ուսումնարանի դերը, տալ նրանց լրացուցիչ հնարավորություն ուսումնական գործընթացն ակտիվացնելու համար, իսկ վարպետներին հնարավորություն է տրվում լրացուցիչ գումար վաստակել։ Կան նաև ուսումնարանի հետ համագործակցությունը շարունակելու և ընդլայնելու ծրագրեր։ Հուսով ենք, որ կգա ժամանակ, որ հենց Մոզյանում ոչ թե երկրորդ հերթ կլինի մեկ խումբ, այլ ամբողջությամբ 6-7 մասնագիտությունով կլինեն մասնագիտական ուսուցումներ։ 100-ից ավելի պոտենցիալ շահառուներ սպասում են վարսավիրական գործի դասընթացներին, ամենայն հավանականությամբ դրանք կսկսվեն գալիք տարի։ Գոհար Ռուստամյան, Միրուժան Հարապետյան, Օր լրատվական։